Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի փոխնախարար Աշոտ Հովակիմյանը եւ Հայաստանի Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ Դավիթ Տոնոյանը հունիսի 22-ին Բրյուսելում հանդիպել են ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի տեղակալ Ալեքսանդր Վեշբոուի հետ։ ՆԱՏՕ-ի կենտրոնականում կայացել էր ՆԱՏՕ-Հայաստան հանդիպումը, Հայաստանի Հանրապետություն ՆԱՏՕ անհատական գործընկերության գործողությունների ծրագրի 2011 թվականի զեկույցի քննարկման համար։ Հանդիպումը նախագահում էր Կովկասում եւ Կենտրոնական Ասիայում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ Ջեյմս Ապատուրայը։ Հանդիպան ընթացքում Դավիթ Տոնոյանը ներկայացրել է Հայաստան-ՆԱՏՕ անհատական գործընկերության գործողությունների ծրագրի փաստաթղթով սահմանված Հայաստանի պաշտպանական եւ անվտանգության համակարգերում կատարվող բարեփոխումները։ Անդրադարձ է եղել ՆԱՏՕ-ի կողմից ղեկավարվող խաղապահ գործողություններին, մասնավորապես Աֆղանստանում միջազգային անվտանգության աջակցման ուժերի առաքելությանը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների մասնակցությանը եւ առաջիկայում Կոսովո հայ խաղապահների վերատեղակայմանը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ռազմական կրթության ոլորտում իրականացվող բարեփոխումներին, ռազմական համագործակցության ծրագրերին ու միջոցառումներին։ Աշոտ Հովակիմյանն իր ելույթում անդրադարձել է Հայաստանում իրականացվող ժողովրդավարական եւ ինստիտուցիոնալ բարեփոխումներին, Հայաստան-Եվրամիություն համագործակցության ընթացիկ վիճակին, Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմանը եւ հատկապես Ադրբեջանի կողմից հունիսին Հայաստանի սահմանների վրա, ինչպես նաեւ շփման գծի ողջ երկայնքով իրականացված ադրանքներին ու զինադադարի խախտումներին։ Դաշինքի ներկայացուցիչներն իրենց ելույթներում երախտագիտություն են հայտնել ՆԱՏՕ-ի կողմից ղեկավարվող խաղապահ գործողություններին Հայաստանի մասնակցության համար դրական գնահատական տվել պաշտպանական, ինչպես նաեւ քաղաքական բարեփոխումներին։